Բարեկեսոր, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, ես Անժելա Սարոյանն եմ։ Վրաստանում գրանցվել է կորոնավիրուսի 20 նոր դեպք, որից 6-ը կապված է Աջերիայի հետ, որտեղ վերջին օրերին նկատվում է վարակի փոքր շատ է ակտիվացում։ Ակտիվ ընթանում է նաև փորձարկումները։ Մինչ օրս երկրում ընդհանուր առմամբ արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 1568 դեպք, իսկ ինչ վերաբերում է ապակինվածներին, ապա անցած 24 ժամվա ընթացքում վարակը հաղթահարել է 9 քաղաքացի և ապակինվածների ընդհանուր թիվը կազմում է 1279։ Իսկ Քաբուլի Չակվում գտնվող Dreamland Oasis հյուրանոցը կրկին փակված է։ Արգելված է մուտքը տարածք, հյուրերը ևս չեն կարող լքել հյուրանոցը։ Հյուրանոցում է գտնվում 900 մարդ, բոլոր հյուրերն ու անձնակազմի յուրաքանչյուր անդամ անցել է PCR ՊՇՌ թեստավորում։ Այժմ կորոնայի իրավիճակը Վրաստանի հարևան երկրներում։ Վերջին 24 ժամվա ընթացքում Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 196 նոր դեպք, առողջացել են 224-ը և արձանագրվել մահվան 3 դեպք։ Թուրքիայում համավարակը գագաթնակետին է հասել երկրորդ անգամ։ Երկրում վերջին 1 օրվա ընթացքում հաստատվել է վարակի 1596 նոր դեպք, իսկ Ադրբեջանում արձանագրվել է վարակի 154 նոր դեպք, 2 մահացություն։ 4952 նոր դեպք է գրանցվել Ռուսաստանում նախորդ 1 օրվա ընթացքում։ Խորհրդարանի իրավական հարցերով հանձնաժողովը քննարկել է ընդրական օրենսգրքում կատարվելիք փոփոխությունները։ Օրենսդիրները նախագիծը քննարկել են երկրորդ հանդեսմամբ։ Նիստին մասնակցում էին ազգային շարժում կուսակցությունը և անկախ պատգամավոր Էկա Բեսելյան, ով հանձնաժողովի ներկայացրել է այլ ընդրանքային առաջարկներ։ Խոսքը վերաբերում է իշխող թիմի օրենսդրական փոփոխություններին, որի համաձայն քրեական հարցագործություն է համարվում ընտրողներին կաշառելը, վախեցնելը և ձայնի գաղտնիության իրավունքի խախտումը։ Ժողովրդի համար շարժման նախաձեռնության Փանադորիձեի թեկնածությունն առաջադրվել է Դիդուբե Չուղուրեթի շրջանի մեծամասնական ընդրակարգով անկախ պատգամավոր։ Օրենսդրության համաձայն այսօրվանից Աննա Դորիձեն սկսում է հավաքել ընտրողների ստորագրությունները։ Իսկ մեկ շաբաթ անց նա կենտրոնական ընտրական հանձնաժողովում պաշտոնապես կգրանցվի որպես Դիդուբե Չուղուրեթի ու մեծամասնական ընդրակարգով անկախ թեկնածու։ Աննա Դորիձեի խոսքով առաջիկա օրերին ինքը կներկայացնի 100-օրյա օրենսդրական գործունեության պլանը։ Լելու շարժումը խոսում է իրենց անդամի նկատմամբ ճնշումների շուրջ, ինչպես այսօրվա հատուկ ճեպաժացի ժամանակ պարզաբանել է Լևան Սամուշյան, մի քանի օր առաջ Լելո Չուղուրեթի տարածաշրջանային կազմակերպության անդամ Մանանա Սուլթանիշվիլու նկատմամբ ճնշում են գործադրել վրացական երազանքի Թբիլիսիի Սակրաբուլոյի անդամները։ Նրա խոսքով այդ անձինք պահանջել են, որ նա դադարեցնի Լելոին սատարելը և աշխատի իշխող կուսակցության համար, հակառակ դեպքում սպառնացել են, որ կկասեցնեն նրան տրվող սոցիալական աջակցությունը և ճաշարաններից անվճար օգտվելու իրավունքը։ Լելոն Վրաստանի համար շարժումը պահանջում է նշված դեպքին տալ անհապաղ իրավական պատասխան։ Թելավի Ախմետ Աղվարելի և Լագոդեխի ընտրատարածքի մեծամասնական ընտրակարգով պատգամավորի թեկնածու Իրակլի Քադագեշվիլին հանդիպել է Թելավի մունիցիպալիտետի հանրային դպրոցների ուսուցիչների հետ։ Հանդիպմանը խոսել են կրթության նախարարության կողմից իրականացվող բարեփոխումների մասին, որի իրականացման արդյունքում 2019 թվականից ի վեր բարձրանում է ուսուցիչների աշխատավարձերը։ Իրակլի Քադագեշվիլին խոսել է նաև հեռավար ուսուցման մոդելի շուրջ և ուսուցիչներին հայտնել շնորհակալություն։ Բռնազավթիչ ռեժիմի կողմից ապօրինի ձերբակալված Խվիչամղեբրիշվիլու ընտանիքը դիմում է կառավարությանը։ Ձերբակալվածի ընտանիքի անդամները նշում են, որ բռնազավթված Սխինվալիում տիրող իրավիճակով պայմանավորված ընտանիքը չի կարողանում ստանալ տեղեկություն։ Ընտանիքը կառավարությունից պահանջում է նաև ձեռնարկել այլ ավելի արդյունավետ քայլեր։ Մինչ այս պահը Կարմիր Խաչը չի կարողացել տեսակցել Բաքվում գտնվող Վրաստանի քաղաքացուն։ Չնայած գազմագերպության խնդրանքին, դեֆակտո ռեժիմը մերժել է Խվիչամղեբրիշվիլու տեսակցության համաձայնությունը։ Ձերբակալվածի հարազատ ների խոսքով նրանք անգամ տեղեկություն չունեն ձերբակալվածի առողջության մասին։ Խուչամղեբրիշվիլուն ու զինվորականները ձերբակալել էին 2 ամիս առաջ, վերջինիս ապօրինի կերպով դատապարտել են 3 ամիս ժամկետով ազատազրկման։ Եվ վերջում, ներքին գործերի նախարարությունը Վրաստանի պետական սահմանը ապօրինի կերպով հատելու մեղադրանքով բերման է ենթարկել Հնդկաստանի Հանրապետության 3 քաղաքացու։ Քննության համաձայն նրանք Հայաստանի Հանրապետությունից խմբով ու անօրինական կերպով հատել են Վրաստանի պետական սահմանը։ Հանցագործությունը նախատեսում է 4-5 տարի ժամկետով ազատազրկում։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, մեր հերթական թողարկմանը սպասենք ժամը 18:00-ին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ պահը։